Kuzek mi girin sevdiler? Mi ad artsak tseliyesim savattan. Dukhis chan gnel. Mer hayaz gnel mi asnatsyun. Piti sirenk mekas myusin. Kapchuni ov e megavor ch'petk e atas. Rastvat zoravik lini ev pahapan lini artsak ashkharin. Es dzhvarin iravichakits kagonank mer miasnutyamb havatov u sirov durs gal. Miasin linen hamakhanvas linen. Mian karogh em asel vor ujer linen pind linen. Borevzis. Այսօր մենք ունենալու ենք հատուկ թողարկում։ Վերջին երկու օրը շատ ծանր է մեր հայ ժողովրդի համար, եւ կարծում եմ բոլորիս պետք են քաջալերո խոսքեր։ Լսեն քաղաքացիները։ Խնդրեմ մի բարեմաղթանք ասեք արցախցիներին։ Ասում եմ էլի, ցանկանում եմ իմ ընտանիքին, իմ երեխուն նույն բանն էլ արցախցուն ի՞նչ կապ ունի, մի հատ արցախցի էլ ես եմ ցավը տանը։ Մենք էլ հայ ենք, չէ, իրենք էլ հայ են։ Իրենց կողքին ենք, հա, բայց որ պետք է մենք պարտավոր ենք նվիրելու կամ օգնելու կամ հասնելու ինչ որ գուզենք։ Ուզենք մենք իրենց հետ դրան անշուշտ թե մեր հայրն է, անար մեր հայրն է, չէ՞։ Չէ հուսահատվել, դուխից չեն գնել։ Մեր հայազ գնել միասնություն ու իմաստություն։ Բոլորս կանգնենք մեր Արցախի կողքին, մեր ժողովրդի կողքին, համախմբվենք, լինենք միասնական, սիրենք մեկս մյուսին այս ծանր օրերին։ Ուզում եմ, որ բոլորս լինենք միասին, որ չտխրենք, որ կռիվ չլինի, որ մեր ղեկավարությունն էլ մտածի մեր մասին, Արցախի մասին։ Ինչ ասեմ, ես ուզում եմ խաղաղություն, որ մեր բալիկները, մեր ծերերը, մեր հիվանդները ոչ մեկ չտխրեն, ոչ մեկ չլինի այնպիսի մի բան, որ հետո մենք բոլորս զղջանք, մենք հայ ենք, մենք շատ լավն ենք, մեզ բոլորը սիրում են, պիտի սիրենք մեկս մյուսին։ Խաղաղություն մեր աշխարհին լինի, դա կասկնենակ։ Ինքս բնակվում եմ Լոս Անջելեսում, եկել եմ այստեղ, բավականին մեծ պրոյեկտներ ունեի, բայց այսօր մնացել է մենակ գրքիչ նոր հանդեսը, որովհետև մնացած ինչ կան հարցազրույցներ, ինչ որ կա, բոլորը ես կանգնացրել եմ։ Գիտեք ինչ կա, հիմա կանգնացեք, յուրաքանչյուր հայի ասեք ինչ է կատարվում, բոլորը տարակուսած ուղակի ձեռքերը թափ կտան։ Այն քաղաքականությունը, ինչ որ վարվում է հայերի նկատմամբ, 90-ական թվականներին ամենիջ արեցին, որպեսզի հայը թափեն Երևանը, Հայաստանը և ընդհանրապես։ Մենք լավորից չենք գնացել այնտեղ, բայց այնտեղից ամեն ինչ արել ենք և անում ենք, որպեսի և Ղարաբաղին, ավելի ճիշտ Արցախին և Հայաստանին ինչ-որ կերպ կարողանանք օգնած լինենք։ Այն ինչ որ արվեց, սրանից 3 տարի առաջ, երբ որ ստորագրեցին այդ չարաբաստիկ թուղթը, այսինքն սարքեցին մեր վրա պարտությունը, որը հայը չի պարտվել, այսօր կրկնվում է նույնը, այսօր նույնը կրկնվում է։ Ես սիրելով ռուսական արվեստը, ատում եմ ռուսական քաղաքականությունը։ Քայլում եմ այստեղ և մի հատ հարց եմ տալիս, տեսեք, ինչքան ռուս է քայլում Երևանում և ոչ մեկին ոչ մի կոպիտ խոսք չի ասվում, դա գալիս է հայ ժողովրդի բարձր լինելու աստիճանը։ Տարբեր երկրներում, օրինակ վերցնենք Լոս Անջելեսը կոնկրետ, երբ որ ինչ-որ մի բան դուրները չի գալիս, չեն հավանում, ապա մեքենաներ են շրջում, այրում են խանութներ և այլ և այլ, ինչպես վերջերս եղավ, այստեղ այդպիսի բան չի լինում։ Հայ ազգը Աստծո ազգն է, բայց այդքան Աստծո, որ մեզ պատժում են, փոքրացնում են և Աստված բանի տեղ չի դնում։ Չէ, Աստված կա, երևի դա էլ մեր խաչն է, որ պետք է մենք տանենք։ Մեր ամեն մեծ հանցագործությունը նա է, որ ման են գալիս ամբողջ Հայաստանով, չկա մի կոթող, որը ներկայացնի միջնադարը, ներկայացնի միջև քրիստոնեական ժամանակաշրջանը, մի հատ գառնի, որ մենք շատ բաներ ենք ունեցել, այսօր եկեղեցիներ են կառուցվել նույն տեղը, վերցրեք օպերային թատրոնի շենքը, որտեղ եղել է Գեցեմանի մատուռը, դրանից առաջ եղել է հետոնացական տաճար, որտեղ երիտասարդները միշտ իրենց բողոքի ցույցն են արել։ Բայց ինչ որ բանով ես երևի ավելի շատ կլինի, եթե ես ինքս ինձ կարողանամ մորմոքել ինչ որ տեղ, խոսքեր ասեմ, որ լավ լինելու
բայց միչև երբ խոսացողները ավելի շատ են, ես հիմա չեմ ուզում խոսեմ, ուզում եմ ավելի շատ գործեմ, բայց ես արվեստի մարդ եմ, ես չեմ կարող ոչ մի բան անել, իսկ մեր մոտ ստացվում է, որ մենք ավելի շատ ճառ ենք ասում, քան թե զանգ ենք ախում, մենք պետք է արդեն զանգի ժամանակն է, որպեսզի զանգը վերցնենք մեր ձեռը։ Իսկ ինչ բարեմաղթանք քաջալերի խոսքեր, կասեք ավելի ճիշտ արցախցիներին։ Արցախյան ժողովրդին։ Նաև հայերին, որովհետև բոլորս հայ ենք։ Չեմ ուզում անվանել այդ անունը Արցախ, հայ լեննականցի, իցի բառը արդեն կործանարան է հայ ժողովրդի համար։ Հայ ժողովրդին միայն կարող եմ ասել, միաձուլ եղեք և սիրեք միմյանց։ Այ երբ որ բոլորը իրար սիրեն, ես կարծում եմ ինչ որտեղ ամեն ինչ լավ կլինի, բոլորը իրար ատում են, կապ չունի ով է մեղավոր, չպետք է ատես, այլ պետք է սիրես և մեջ-մեջքի կմնես, սատար կանես, լավ օրվա համար, հույսով եմ, որ լավ կլինի։ Արցախի սիրելի քույրեր և եղբայրներ, մեր սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ ձեզ ասել, որ Հայաստանում այս պահին վստահ եմ, որ բոլորը կանգնած են ձեր կողքին և անտարբեր չեն ստեղծված իրավիճակի նկատմամբ։ Էմոցիաներս թույլ չեն տալիս ասել ավելին, ուղղակի կասեմ, որ Աստված զորավիկ լինի և պահապան լինի Արցախ աշխարհին։ Մենք ձեզ հետ ենք, ձեր կողքին և մինչևերջ պայքարելու ենք ձեզ համար։ Կուզեմ ասեմ, որ պետք է ամեն դեպքում կարողանանք միասնական լինենք և այս դժվարին իրավիճակից կարողանանք մեր միասնությամբ, հավատով ու սիրով դուրս գալ։ Մեզ դարեր շարունակ փորձել են կոտորել, մեր ժողովրդին ոչնչացնել, անգամ թողնել մեկ հայ, այն էլ թանգարանի համար, բայց մենք դեռևս մինչև 21-րդ դարը գոյատևել ենք, ապրել ենք և ըստիս մինչև վերջել պետք է կարողանանք միասնականությամբ հաղթենք ու անցնենք, պատվով դուրս գանք այս դժվարին իրավիճակից, մենք ուժեղ ենք, հաստատ կարողանալու ենք պատվով դուրս գալ այս ամենի միջից։ Արցախ, մենք ձեր հետ ենք։ Մեր հայ ազգին, արցախցիներին ես ցանկանում եմ համբերություն, խաղաղություն ու ուժ, միասին լինեն, համախմբված լինեն, մեր այդքանն է։ Ցավում եմ Արցախի համար, միայն կարող եմ ասել, որ ուժեղ լինեն, պինդ լինեն, ինչու տեսնենք ինչ ագնում։ Եվ միասնական, քանի որ ամեն ինչ պիտի լավ լինի։ Դե ինձ սիրելի ընկերներ, մենք լսեցինք քաջալերով խոսքեր պատահական անցորդներից, ես էլ մի երկու խոսք ուզեմ ասել իմ կողմից։ Արցախ, պինդ կաց, հայեր, պինդ կացեք, քանի որ հայերի պատմությունը հնարավոր չէ ջնջել, և չեն ջնջել, և չեն կարողացել ջնջել մինչ օրս։ Մեր պատմությունը պիտի շարունակվի, պիտի գրենք նոր պատմություն, և հայերը ամենաուժեղն են։ Հաջողություն։